Եղբայր եւ ցեզ Արեմեդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմեդյան Հայաստանը աշխարհի ասկերու եւ երկիներու դոհմաձարի հիմքն է։ Դեղի ունեցավ հուշարձանակե Ցամվել Ղարաբեդյանի նվիրված հուշ երեկոն։ Արցախի Գարմիր Շուգա բնակավայրին մեջ նախադեսված է կառուցել 150 տուն։ Սուրյական բանակին թույլատրված է խոցել թուրքական անօթաչու թրջող սարքերուն առանց նախազգուշացնելու։ Վանալիջին մեջ հայտնաբերված տեխնադեսագին շնորվեր է նորանուն։ Հայաստանի ֆուտբոլի հավաքականը Երևանի մեջ հաղթեց Իսլանդիայի հավաքականին։ Այս կարդեսը կնկարագրի Արարատյան լեռները կամ այն, թե ինչպես ամբողջ երկիրը փնագեցուցած է նոյե և անոր հետնորդները Հայաստանեն չրհեղեղեն ետք։ Universal Magazine, London, 1749 թվականին անգլիական դպրոցի կողմը Ken Wells. Հետևաբար Հայաստանը դթարնա աշխարհի ասկերու և երկիրներու դոհմաձարի հիմքը։ Դոհմաձարը ներկայացվել է Լոնդոնի մեջ հրադարակված ամսագիրին, որի ենթադրաբար գտնվի Անգլիայի Լոնդոնի թանգարանին մեջ։ Համաշխարհային թեմի Հայաստանի մասին խոսած ժամանակ ամենակարևոր փաստը, որ մենք կնշենք, այն է, որ Հայաստանը առաջինը ընդունեց քրիստոնեությունը որպես պետական գրոն։ Բայց ավելի քան դարօրինակ է, որ Հայաստանը մեր թվարկութենեն առաջ 6-րդ տարի Պապելոնյան գավե կարդեսի 3 երկիրներեն մեկն է։ Այսինքն ավելի քան 2600 տարի մենք մեր դեղն ունենք աշխարհի ամենահին կարդեսի վրա։ Նույն ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Սիրելի հայրենագիտներ, մարտի 27-ին Հայաստանի ճարտարապետներու միության դահլիճին մեջ դեղի ունեցավ Սամվել Ղարաբեդյանին նվիրված հուշ երեկոն։ Հուշ երեկոն գազմագերբած էին Սամվել Ղարաբեդյանի գործընկերները, հայկական ճարտարապետությունը ուսումնասիրող հիմնադրամի աշխատագիտները։ Սիրված մտավորականին ու անոր վար հիշատակին հարգանքի դուրք մատուցելու համար հավաքված էին դարբեր սերունդներու մասնակիտություններու ներկայացուցիչներ։ Միջոցառումը սկսավ ՀՀ ու հիմնադրամի գոմե նկարահանված տեսաֆիլմի ցուցադրությամբ։ Ֆիլմին մեջ ներկայացված էր սիրված մտավորականի կյանքին ու գործունեությանը վերաբերող կադրեր։ Հուշ երեկոյի ընթացքին բոլորը մեկ վարկյան լրությամբ հարկեցին Արցախյան 44-օրյա պատերազմի նհատակ հերոսներու Սամվել Ղարաբեդյանի հիշատակը։ Միջոցառումը գվարեր քրող ու հրապարակախոս Արթուր Անդրանիկյանը։ Սամվել Ղարաբեդյանի մասին իրենց հուշերը պատմեցին Հայաստանի Հանրապետության վաստակավոր ճարտարապետ Մկրտիչ Մինասյանը, Հայաստանի Հանրապետության վաստակավոր ճարտարապետ Նարեկ Սարգսյանը, աշխարհաքրաք Էդու Քարդեզակ Դրուփեն Քալչյանը, Գարին ավանդական երկի բարի խումբի հիմնադիր և քաղարվեստական ղեկավար Գագի Կինոսյանը, իսկ դեսաուղերձով հանդես եկավ հիմնադրամի հոգապարծուներու խորհրդի նախակահ ԱՄՆ-ի մասնաճյուղի ղեկավար Ժորա Մանուչարյանը։ Յուրաքանչյուր ելույթ ունեցողի գազմագերբիչներ կնվիրեին Սամվել Ղարաբեդյանի հոր, Գևոր Ղարաբեդյանի ծննդյան 80-ամյակին նվիրված երկերու երկհատորյակը, որը հայկական ճարտարապետությունը ուսումնասիրող հիմնադրամը հրադարագեր է, ինչպես նաև նույն գազմագերբության բարձ կամսակիրի հերթական համարեն։ Նշենք, որ այստեղ բացի ելույթներեն ցուցադրված էին Սամվել Ղարաբեդյանի աշխատանքային իրերը։ Վերջավորության ելույթ ունեցավ հայկական ճարտարապետությունը ուսումնասիրող հիմնադրամի դնորեն Բաթումապան Սամվել Ղարաբեդյանի այրին Էմմա Աբրահամյանը, ով նշեց, որ արդեն մեկ տարի մեկ ամիս է, որ սիրված մտավորականը մեր կողքին չէ, սակայն բոլորը կշարունակեն աշխատին նույն ոգիով, վար բահելով անոր հիշատակը ու շարունակելով անոր գիսատ թողած գործը։ Արցախի Գարմիր Շուգա բնակավայրին մեջ նախադեսված է կառուցել 150 տուն, այս մասին news.am-ին հայտնած է Արցախի տարածքային կառավարման և ենթակառուցվածքներու նախարարությունը։ Արցախի Մարդունի շրջանի Գարմիր Շուգա բնակավայրը կգտնվի Հանրապետության հարավարևելյան հատվածին։ Համայնքաբեդի խոսքով բնակչության մեկ մասը կսպավի քյուղատնտեսությամբ, հողագործությամբ, անասնապահությամբ ընդվորում 2-3 մեծ ֆերմեր ունին՝ գգործե, ձեթի, քինի, փայտամշակման և այլ արդատրամասեր։ Արցախի ներդրումային հիմնադրամի միջոցներով Գարմիր Շուգայի մեջ կգառուցվի բազմաբնակարան շենքեր։ Նախադեսված է քյուղին մեջ կառուցել 150 տուն։ Համայնքին մեջ կա Փուշկետ, սակայն շենքային պայմանները փառվող չեն։ Գա աշտաբոգնության ինքնաշարժ, գա աշխատին փորձառու փուշկույրեր, բայց բժիշկ չի գա։ Սուրիայի հագաութային պաշտպանության համագարքերուն հրամանդված են առանց նախազգուշացնելու խոցել Թուրքիայի անօթաչու թրջող սարքերուն երկրիոթային տարածքի բոլոր հատվածները։ Ավիապրո լրատվական գործակալությանը ստացված դերակատվության համաձայն այս գդրուկ որոշման պատճառի եղած է Սուրիայի Հանրապետության հյուսիս և հյուսիսարևմուտքի իրավիճակի գդրուկ սրումը Թուրքիայի զինված ուժերու և ջիհադիստներու կողմէ։ Թուրքական անօթաչու թրջող սարքերը բարձր արդյունավետություն ունին Սուրիայի և Լիբիայի մեջ։ Սուրիական բանակին սպասարկող ռուսական Բուկ M2E հագաութային պաշտպանության համագարկերու շնորհիվ սուրիացի զինվորականները մինչ այդ կարողացել են արդյունավետորեն խոցել թուրքական անօթաչու թրջող սարքերը, ներառյալ Բայրակտար անօթաչու թրջող սարքերը։
Աշխարհի սոդայով հարուստ ամենամեծ լիճարը մտյան Հայաստանի Վանալիջին մեջ, բացի հիմնական դարեր ցկնադեսագեն կարող է նոր ցկնադեսակ փնակվել։ Այս նոր դեսագի ցուցին դված են Վանլիջ փոքրիկ մարջան անվանումը։ 2018 թվականին Վանալիջին մեջ հայտնաբերած են մոտ 13 մետր քերազանցո միկրոբալիդի վրա փնակվող 5-6 սանտիմետր երկարությամբ նոր ցկնադեսակ։ Շուրջ 3 տարի առաջ հայտնաբերված ցկան վերապերյալ իրականացվել է բազմաթիվ քիդական ուսումնասիրություններ, որը հիման վրա Վանի գետրոնական արտամետ քավարի ժանդարմի սոցիալական բաժինի մեջ կազմվել է ձրակիր։ Ձրակիրի շրջանագին հյուրերուն ներկայացուցած են նոր հայտնաբերված ցկնադեսագը։ Ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականը առաջին անգամ աշխարհի առաջնության ընդրական մրցաշարը սկսավ երկու անընդ մեջ հաղթանակով։ Իսպանացի խոհագին Գաբարոսի գլխավորած թիմի այս նվաճմանը անդրադարձել է FIFA-ի աշխարհի քաղաքի բաշխունական Twitter-յան էջը հրապարակելով Հայաստանի հավաքականի լուսանկարը Իսլանդիայի թիմի նկատմամբ 2-0 հաշիվով հաղթանակեն ետք։ Հիշեցնենք, որ առաջին խաղին Հայաստանի հավաքականը Վադուցի մեջ 1-0 հաշիվով հաղթած էր Լիխտենշտեյնի հավաքականին։ Այսօրվա համար նախադեսած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք դաղարան, վզնոցդ ես եմ նախշել ստեղծագործությունը։ Տեսահոլովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։